Այսօր վաղարավոտյան երկրաշարժը եղել Իրանի հյուսիսարևմուտքում Խոյ քաղաքից 23 կիլոմետր հեռավորության վրա։ Երկրակեղևը ցնցվել է 5.3 մագնիտու թզորությամբ։ Էպիկենտրոնում ցնցման ուժգնությունը եղել է 7 բալ, օջախը 10 կիլոմետր խորության վրա։ Ցնցումները զգացվել են նաև Արցախում ու Հայաստանում՝ Սյունիքում 3-ից 4 բալ, Վայոց Ձորում և Արարատում 3 բալ, Կոտայքում և Երևանում 2 բալ ուժգնությամբ։